Դուռը բաց էր իմ խրճիթի։ Մի աթոռ կա, որ աչք չկա վրան դրված, շատ ամուր եմ վրան նստած։ Ու մի լապտեր, թեկուզ աղոտ, ոսկե ջահից լաւ է փայլում։ Առանց թակել դուռս բացեք, ոչ փական կա, ոչ բանալի, հոգեւորն է այստեղ իշխում։ Ունեմ խոսքի ազատություն։ Բաց է դուռս, երբ ներս մտնեք, չզարմանաք։ Լռությունն է անդավաճան այստեղ իշխում։ Խորասուզված մտքերիս մեջ հանկարծ լսվեց դռան թակոց։ Տեսնես ով էր, դուռս թակեց։ Շուտ վեր թռա ու զարմացած ես գոչեցի. «Դուռս բաց է, ներս համեցեք»։ Բարով եկար, հազար բարին, խոսիր, մի ամաչիր։ Ես լռում եմ, բայց դու խոսիր։ Միայն չասես, որ ցավ չունես։ Անկեղծ ասած, շատ զարմացա։ Ցոփ ու շվայլ կյանքից հետո հին խրճիթս ինչի՞դ էր պետք։ Ոնց հիշեցիր բումերանգի ճիշտ օրենքը։ Մի աղոտ լամպ, ամուր աթոռ ու մի խրճիթ և լռություն անդավաճան։ Հրաշափայլ մտքեր վերից, որ գալիս են լույսի արագությամբ, էլ գրելու թուղթ էլ չկա։ Օ, հիշեցի, բա պատերը կավճապատած, դեռ տեղ ունեն ես գրելու։